Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջույն բոլորին։ Սիրելիներս, հույսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է։ Մենակ չասեք, որ շատ եք չաղացել այս տոնական օրերին։ Ես ոչինչ, ինձ մի քիչ։ Ուրեմն, տոները վերջացան, մեր այդ օրերը, Երուսեռը վերջացավ, անցել ենք մեր առօրյա սովորական կյանքին, աշխատանքի, տուն, տան գործը, այն ժամանակ էլ այդ նույնը կար, բայց այս տոնական օրերին մի քիչ ավելի շատ զբաղված էինք լինում, մի քանի գործ այսպես միանգամից ուտվոտնուկ էինք դառնում, ասմինոք, սենց մի կողմից պատրաստություն, մի կողմից տան անդամներին ուտելիքով օրվա ապահովել, ու կան սենց դու խառնված հարցնեն, մամ ինչ կա ուտելու, ինչ կտաս այսօր ուտենք, մի խոսքով մեր այդ Երուսեռ օրերը անցան, դե իհարկե մենք կանայքս ամեն ինչ կարողանում ենք և ամեն ինչ հասցնում ենք, մենք այդպիսին ենք, այդպես չէ, մի անգամից մի քանի գործ միասին ենք անում. Ինչ, վերջացան, տոները վերջացան, իրոք ժողուրջան, ասեք, որ ես դեկտեմբեր ամիսը մի քիչ ծանր ամիսը, ուրեմն ամսի 24-ին, 25-ին տոն, հաջորդ շաբաթկիրակին 31-1 տոն, հետո եկավ ամսի 5-6-ը, հաջորդ շաբաթը նորից տոն, ու վերջ վերջացրինք տոները, բայց հիմա այստեղ Իսպանիայում կա տոն մարտ ամսին, հիմա փետրվարը այսպես ասած մերյալ ամիս է, տոներ չկան ու կա մարտ ամսին տոն, մարտին իրանք նշում են մարտի 15-ին, 16, 17, 18 այդ օրերը տոներ են, իրանց գեղեցիկ ֆայաներն են տեղադրում, արձանիկները, հետո ամսի 18-ի երեկոյան գիշերը վառում են այդ արձանիկները, շատ գեղեցիկ է, դա նույնպես ձեզ համար կնկարեմ, կտեսնեք, չնայած անցյալ տարի նկարել եմ, ունեմ, բայց այս տարի էլ ամեն տարի տարբեր արձանիկներ են տեղադրում, ու հետո զատիկը ապրիլին բոլորիս համար էլի տոն, էլի այդ ամսիներ տոն կա, ու մի խոսքով վերջացանք, անցանք մեր առօրյա օրերին, ու սիրելիներս, ինչպես ես արդեն նշել եմ, որ ես այս տարին սկսել եմ 1000 բաժանորդով, որի համար շատ շնորհակալ եմ ձեզանից, բոլորիդ անչափ շնորհակալ եմ, բաժանորդագրվում եք ալիքին, որ հավանում եք ալիքը, և ես ին մեջ ավելի շատ պարտավորվածություն եմ զգում բոլորիդ նկատմամբ հատ առ հատ, որ ավելի շուտ նկարեմ, վիդյոներ տեղադրեմ, և այսօրվա վիդյոն նույնպես ես պատրաստել եմ օրվա 3 կերակրատեսակով, նախաճաշ, ճաշ և ընթրիկ, և ուզում եմ այդպես լինել ձեզ օգտակար, մենք բոլորս տարբեր բաներ գիտենք եփելու, բայց կան օրեր, որ բացում ես սառնարանը, նայում ես ամեն ինչ ունես, բայց չես կողմնորոշվում, թե ինչ եփես այդ օրը, դրա համար ես պատրաստում եմ այսպես նախաճաշ, ճաշ, ընթրիկ, մի գուցե օրվա այդ մի հատվածի մի կերակրատեսակը ձեզ միտք կտա, թե այդ օրը, թե հաջորդ օրը ինչ պատրաստել, ու մի բան հիշեցի, որ մի ժամանակ հիմա էլ երևի հարևանուհին, որ գալիս է սուրճ խմելու առավոտյան, միշտ կանանց թեման ոնց է լինի օրվա կերակուրը պատրաստելու մասին, դա քննարկվում է, թե ինչ պատրաստել, և հարցնում եք, այսօր ինչ ես պատրաստելու, ասա ես էլ պատրաստեմ, և հարևանուհին մի գուցե ասում է, որ գնամ տուն, տեսնեմ, թե իմ տան անդամները ինչ է ախորժակները տալիս, ինչ են ցանկանում, դա էլ կպատրաստեմ, և այդ հարցի լուծումը դուք չեք ստանում, և հարևանուհին գնում է տուն, հարցնում է իրան տան ընտանիքին, ինչ են ուզում, նրանք էլ ասում են, դե ինչ ուզում ես եփի, կամ մի հետևորդ ու ինձ գրել էր, ինչ էլ եփես, կուտենք, իրոք դա այդպես է ժողովուրդ ջան, բոլորիս ընտանիքներում,
Եվ ձեր հարևանուհին էլ ձեզ օգուտ չի տալիս եւ այդտեղ դուք վերցնում եք հեռախոսը եւ մտնում եք YouTube։ Տեսնեք թե ինչ միտք կտան, ով ձեզ ինչ միտք կտա, թե ինչ եփել այդ օրը եւ չմոռանաք մտնել իմանիկ։ Եվ այնտեղ նայում եք թե ինչ միտք ձեզ կառաջանա, թե ինչ եփել։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, հույսով եմ, որ լինում եմ օգտակար, որ կարողանում եմ լինել օգտակար։ Իմ այս վիդեոները տեղադրելով, ձեզ մտքեր տալով, մի խոսքով։ Ու դրա հաջորդ օրը արդեն դուք խորհուրդ կտաք ձեր հարևանուհուն, թե ինչ եփի նա այդ օրը իր ընտանիքի համար։ Դե ինչ, ժողովուրդ ջան, այսօր պատրաստել եմ, հիմա նախաճաշը կպատրաստեմ, կտրելու եմ խամոն սեռանն, հիմա կկտրեմ, տոստեր արդեն այստեղ սեղանին պատրաստ դրել եմ, նարնջի հյութ, սովորական թեթև նախաճաշ եմ պատրաստելու, իսկ ճաշի ժամին արդեն պլանավորել եմ, թե ինչ եմ պատրաստելու։ Այսօրվա իմ պատրաստած մենյուից մեկը լինելու է պիլմենի։ Պիլմենի, բայց շատ հետաքրքիր մի մատուցում, շատ համեղ։ Դա տարիներ առաջ մենք հյուր էինք գնացել Ֆրանսիա եւ այնտեղ մեզ հյուրասիրեցին պիլմենի այդ ձևով, այդ մատուցումով, եւ մենք շատ հավանեցինք, եւ մեր տանը Կարենը հիմնականում պիլմենին սիրում է այդպես։ Դե ինչ, մնացեք միջև վերջ, որպիսի տեսնեք, թե ինչպես եմ ես պատրաստելու պիլմենին։ Մի գուցե գիտեք, դուք էլ եք պատրաստում այդպես, բայց կան մարդիկ, որ չգիտեն։ Մի խոսքով, անցնենք առաջ, հիմա ես կտրեմ խամոնը, ինչու եմ դրել, որ չեմ ուզում առանց ձեզ կտրել։ Ուրեմն, այս վերջերս, փաստորեն միջև հիմա ես չգիտեի խամոնը ոնց են կտրում։ Ճիշտ կտրելու ձևը, ժողովուրդ ջան։ Լավ, եկեք էկրանը մոտեցնեմ, այսօր ինչքան շատ խոսեցի, չէ՞, աչքիս ձեզ շատ էի կարոտել, ու միշտ եմ կարոտում, այսօր չաչանակությունս մի քիչ շատ ստացվեց, մոտեցնեմ էկրանը, կտրենք խամոնը, ու ձեզ ցույց տամ ճիշտ կտրելու ձևը, ախր այ ժողովուրդ ջան, իրոք, ինչքան ապրում ես, ինչքան մեծանում ես, միևնույն է, սովորելու բաներ շատ կան, բաց թողումներ միշտ էլ ունենում ենք։ Դե ինչ, սկսեցինք։ Ահա, ժողովուրդ ջան, ուրեմն ինչպես են այստեղ փաստորեն կտրում խամոն սեռանոն։ Ճիշտն ասած, իմ դանակը մի քիչ կարճ է։ Խամոն սեռանոյի դանակը դեռ պետքա ավելի մի քիչ այսքան սենց երկար լինի, իսկ նեղությունը լավ է, նեղ եւ երկար էսպես դանակ պետքա լինի, որ ուրեմն խամոն սեռանոն կտրում են դանակի այս խորքից են սկսում, ու էսպես պետքա կտրես, բերես այնքան, մինչեւ դանակի ծայրը դուրս գա, այ այսպես պետք է կտրեն խամոն սեռանոն փաստորեն։ Ուրեմն, չի կարելի կտրել այսպես, տեսեք, ես ասենք կտրում եմ, չէ, այսպես դանակը, այ այսպես տանել, բերել, չի կարելի, փաստորեն դա չի թույլատրվում, այսպես ասած, սիրելին ես, կտրվում ա, շատ բարակ, բայց ճիշտ կտրելը այսպես ա, ահա, տեսեք, դանակի այս խորքից սկսում ենք և բերում ենք այնքան, միջև դանակի ծայրով ինքը արդեն վերջանում է։ Ահա, տեսեք, ճիշտ կտրելը այսպես է, ժողովուրդ ջան, ես միջև հիմա այսքան տարիներ ապրելով էստեղ չեմ իմացել ճիշտ խամոն սեռանո կտրելը։ Ահա, այ այսինց, դանակի այնքան ենք բերում ենք, որպեսզի արդեն ծայրը որտեղ ավարտվի, ահա, մի հատ էլ կտրեմ, տեսեք, այսպես կտրում, բերում ենք,
Barak u vortegh vor tsayra avartvume, ahan, ham ira chapsna linum, ham el lav barak katrvuma. De in sirelineres, yes ksem katratela, mi kich evspes pokrik pokrik k katrem, inchpes dez asetsi, esteg unem narinch, narinchi hyuta bajakner arten patrastelem, narinchi hyutov tetev u tost petke patrastem. Ahan, de lav, gnatsink arach. Սիրելիներս, տոստերները պատրաստեցի, նարնջի հյութը քամեցի, խամոնն էլ արդեն կտրեցի, հիմա ինչ ենք անում, հացի վրա մի քիչ զեյթունի ձետ ենք այսպես լցնելու, ահան, ի դեպ ասեմ, սա շատ ընդունված է, այստեղ իսպանացիները շատ են սիրում, հացը տոստեր, վրան պարզապես զեյթունի ձետ, և աղ են մի քիչ անում վրան ու ուտում են կամ մի քիչ քերած քերիչով անցկացրած պամիդոր, լոլիկ կամ պանիր են վրան դնում կամ այսպես խամոր սերանոն են վրան դնում մենք այսօր կանենք այսպես խամոն սերանոյով ահան մի հատ կաթով սուրճ կամ նարնջի հյութ և տիպիկ իսպանական նախաճաշ։ Ահան, մեր նախաճաշ այսօր կլինի իսպանական ձևով։ Դե ինձ սիրելիներս, մի հեռացեք էկրանից, նախաճաշը պատրաստեցի, մի հատ հիմա ես խոհանոցս հավաքեմ, մաքրեմ և կհանդիպենք արդեն ճաշի ժամին, ճաշի ժամին ես կպատրաստեմ և ճաշը և ընթրիքը։ Մի անգամից երկուս իրար հետ կպատրաստեմ և արդեն վերջնական խոհանոցից դուրս կգամ։ Դե ինձ սիրելիներս, կհանդիպենք, կհանդիպենք ճաշի ժամին, առայժմ։ Այստեղ ունեմ կաղամբը, հիմա այս մնացած կաղամբն կտրատեմ, կլցնեմ այս քամիչի մեջ, կլվանամ, ահան, դա այդպես կդնեմ մի կողմի վրա, կտապակվի, ու կցույց տամ, թե ես ինչպես եմ տապակում, և այստեղ էլ արդեն դրեցի, սա թող կրակի վրա է, գազոջախին է, մի հատ մի թեթև թող եփվի, կթափեմ ջուրը, և հիմա սա էլ մի հատ կբացեմ, իհարկե ես ձեզ չասեցի գները, սիրելիներս, հիմա ասեմ, թե ինչ արժողության են մեզ մոտ այստեղ, ուրեմն, այստեղ կշռում է, 456 գրամ և կիլոգրամը արժե 3 եվրո 85 սենտ, ես սա տվել եմ 1 եվրո 76 սենտ այս քանի և քարաջիկը, հիմա ասեմ սա ինչ արժե, ուրա սրաթուղթը, հես այս կողմի վրայան, և ուրեմն արժի 5 եվրո 25 սենտ և 392 գրամ է և վճարել եմ 2 եվրո 6 սենտ, այս 2-ը միասին 3 եվրո 82 սենտ, ահան, դե ինձ սիրելիներս, անցնենք գործի, ահան, սիրելիներս, ինչ ա կատարվում այստեղ, հիմա, այստեղ տապակվում ա կաղամբը, ես արդեն կտրատեցի կաղամբը, հիմա ավելացնում եմ սոխը, այստեղ մի քիչ հիմա աղկան եմ, և արդեն սա պատրաստա, մեկ երկու րոպե կթողնեմ, հիմա կխառնեմ, ջուրակն բանը եղել, հիմա ջուրը լրիվ կքամեմ ու կդնեմ սա, սա էլ մի հատ կխառնեմ, ու շարունակ ենք, սիրելիներս ես իդեպ ասեմ, կաղամբը տապակում եմ չամպինյոն սունկով, հիմա այնտեղ կավելացնեմ նաև սունկ, կաղամբը մի քիչ թուլացա, ես հիմա այստեղ կավելացնեմ սունկը,
ավելացնում եմ սունգ, չամպինյոն եւ այսպես փոքրիկ խորանարդիկներով կտրատած մի քիչ կարտոֆիլ։ Սիրելիներս, կան մարդիկ, որ չեն ավելացնում սա, ոչ կարտոֆիլ, ոչ չամպինյոն, բայց ես ավելացնում եմ։ Ահա։ Ձեռքով ավելի հարմար է։ Սա էլ սունգը։ Հիմա մի լավ կխառնեմ ու արդեն կանեմ աղ, սև բիբար, կարմիր եւ վերջում կավելացնեմ մի քիչ կանաչի։ Թողնեմ մի փոքրիկ թող տապակվի։ Ահա։ Ու տենց բան չկա, որ ես կաղամբը խառնելուց ամբողջ գազօջախը կաղամբ չանեմ։ Ահա։ Հիմա այստեղ էլ արդեն քարաճիկն է։ Նո։ Ներեղություն, սիրտը եւ թոքը։ Ես սրանց անունները միշտ խառնում եմ իրար։ Ահա, այստեղ էլ հիմա մի քիչ աղ կավելացնեմ եւ կանցնեմ արդեն սոխը կտրատելու։ Ժողովուրդ ջան, հələ տեսեք, 3 հատ այսպիսի, այս չափի լավ բավականին մեծ սոխ եմ վերցրել, ահա, տեսեք մեծությունը ու լրիվ միջուկները փորել հանել եմ։ Հələ բայց դուք տեսեք, սոխ են վաճառում, հերիք չի, թանգու կրակ ու այսենց վատ սոխեր։ Ահա, տեսնում եք։ Լրիվ միջուկները թափել հանել եմ, այս ինչ բան է։ Հերիք չի, թանգ են վաճառում ու նայեք, սոխի կեսը չկա։ Լրիվ այս միջուկները թափել եմ, հեսա բերեմ 2 հատ սոխ կտրատեմ։ Այ քեզ բան։ Բա ժողովուրդ ջան, այտենց բաները լա լինում, որ սոխը վատնա։ Չնայած առաջի դեպքը չի, բայց այս ձևի սոխի համարյա միջուկները չկան։ Լավ, մի քիչ փոխոքվեցի, սիրտս հանգստացավ, ձեր հետ եմ կիսվում։ Ահա, կանգնած բողոքվում եմ, գոնե մի հատ այստեղ կաղամբը խառնեմ իրար, չէ՞։ Ահա, ժողովուրդ ջան, արդեն տեսեք տապակվում է, տեսեք արդեն տակից կարմրել է, հիմա այստեղ կավելացնեմ աղը, այս լավ չեմ պահել, ահա, հիմա այստեղ ես կավելացնեմ աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ եւ կանաչի։ Ես տոմատի մածուկ չեմ ավելացնում, ժողովուրդ ջան, ահա, տեսեք ինչքան լավն է։ Հիմա բերեմ աղ, լցնեմ։ Վայ, ես իմ աղը փակա։ Ահա, հիմա կավելացնեմ աղ։ Ես ասել եմ, չեմ, որ միշտ սիրում եմ աղը ձեռքով լցնել, գտալով աղ լցնել չեմ սիրում, որովհետև չափա բաժինը ճիշտ չեմ իմանում։ Մի գուցե դուք էլ եք այդպիսինը, մի հատ ինձ գրեք, ասեք, այ պղպեղը, պղպեղների տեսակները սիրում եմ այսպես լցնել։ Ահա, ժողովուրդ ջան, հիմա էլ կարմիր կավելացնեմ, սև շատ չեմ ավելացնում, որպեսզի շատ կծուչ լինի, չնայած իմ տանը սիրում են մի թեթև, որ կծույա լինում։ Հիմա մի հատ լավ կխառնեմ, կթողեմ մի հատ էլ այսպես համեմունքով կտապակվի ու վերջ, ու վրան կավելացնեմ կանաչի, ավելացնելու եմ սամիթ, ես սամիթ շատ-շատ եմ սիրում տապակած կաղամբի վրա ավելացնել։ Ահա, սիրելիներս, սա այսպես, ու հիմա գնամ մի սոխել կտրատեմ, որպիսի սիրտը եւ քարաճիկը բանը լավ տապակեմ։ Ահա, վերջ, թող մի թեթև այսպես, բայց ոնց որ կարմիրը մի քիչ-քիչ է, մի գուցե մի քիչ էլ հեսա կարմիր պղպեղ ավելացնեմ։ Վերջ, սիրելիներս, ահա, սիրելիներս, ինձ մոտ արդեն կաղամբը պատրաստ է, մեջը կարտոֆիլը արդեն եփված է, պատրաստ է, նոր փորձեցի, ավելացրել եմ սամիթ եւ պետրուշկա։ Վերջ, հիմա կանջատեմ գազոճախը եւ կտապակեմ արդեն միսը։ Ահա, ժողովուրդ ջան, սա է սոխը։
Aha, iev amdoch. Misa kavelatsnem mi ankamits. Iev katapakvi miasin. Estegh kavelatsnem. Ach. Karmir pghpegh. Կավելացնեմ դափնու տերև, այսպես մի քանի հատ դափնու տերև, հավա սիրելիներս, մի հատ կխառնեմ և մարմանդ կրակի վրա կթողնեմ, որպիսի ինքը մի հատ լավ տապակվի, ահա, սոխի հետ միասին։ Ահա, սիրելիներս, ինչ ունեմ էստեղ ալուր, հիմա էստեղ կավելացնեմ մեկ ձում, մի փոքրիկ աղ, այսպես, աղ շատ չեմ ավելացնում խմորին, որով հետև եպելուց ջրի մեջ աղ եմ ավելացնում, հիմա կսկսեմ ջուր կամանց-կամանց ավելացնել և խմորը շաղախել։ Ահան, հիմա ես մի քիչ եսպես փայտի կթալով կաշխատեմ, ու հենց խմորը մի քիչ պնդանա, արդեն ձերքով։ Ահա, սիրելիներս, խմորը բավականին լավ է, էլ ջուր չեմ ավելացնի, հիմա այնքան կշախախեմ էսպես թասի մեջ, որպիսի բոլոր այս պատերին կպված խմորը իրար վրա հավաքվի։ Ահա, ինձ թվում է արդեն լավա, տեսել, այնպես է շաղախվում, որ թասը լրիվ մաքուր է մնում։ Եվ հիմա արդեն կաշխատեմ սեղանի վրա, տեսեք, անգամ սեղանը չի, խմոր չի կպնում, ահա, սիրելիներս, հիմա ես խմորը կպատրաստեմ, կդնեմ մի քիչ, կհանգստանա, ու այդ ընթացքում կպատրաստեմ արդեն միսը, տեսեք, բացարձակ սեղանի վրա ալուր չեմ ավելացնում, էլաստի գեղեցիկ, տեսեք ինչ լավ խմորա, հլ ինչ լավ հովեսին խմորա, տեսեք, առանց ալուրի, ձերքերս առանց կեղտոտելու, առանց ալուր անելու, իշքան լավ էլաստիկ խմորա ստացվել։ Ահա, սիրելիներս, ինչ ունեմ այստեղ, ուրեմն, բլենդերի մեջ լցրեցի սոխը, երկու լավ սոխ եմ կտրատել, կանաչի, և հիմա մի քիչ սխտոր, մի քիչ սխտոր, և հիմա կդնեմ, կհարեմ, և միսը ես ունեմ այստեղ, տավարի և խոզի միսը միասին, կանեմ միայն, աղ մի քիչ և սև պղպեղ, աղը նույնպես քիչ կավելացնեմ, որով հետև եպելուց չենք մորանում, որ ջրի մեջ լցնում ենք աղ, ահա, հիմա մի հատ ես սա հարեմ և ավելացնեմ մսին։ Սիրելիներս, հարեցի, հիմա կավելացնեմ մսի վրա, այդ, ձերքի ծսանքով,
Հիմա գավելացնեմ աղ, իհարկե քիչ եւ պղպեղ։ Մի լավ կխառնեմ։ Հիմա մի լավ կխառնեմ միսը ու կսկսենք արդեն ձևավորել պիլմենիները։ Ահա սիրելիներս, տեսեք, խմորս հանգստացավ, միսը արդեն պատրաստ է, ես հիմա խմորս կբաժանեմ 3 հավասար այսպես մասերի, փոքրիկ գնդեր կանեմ, ահա, եւ արագ-արագ կգրտնապեմ։ Անգամ ալյուր չեմ օգտագործելու խմորը կրտնակելուց, այնքան լավ խմոր է ստացվել։ Ահա սիրելիներս, կան մարդիկ, որ մտածում են, վայ, պիլմենի պատրաստեմ, ոտից գլուխ ալյուր եմ լինելու, բայց տեսեք, որ ոչ, սիրելիներս։ Տեսնում եք սիրելիներս, մի գրամ ալյուր չեմ օգտագործում, ահա, մաքուր ձերքերը, սեղանը, 4 բոլորս, առանց ալյուր օտվելու։ Ժողովուրդ ջան, ես պիլմենիները պատրաստեցի, հիմա ջուրը եռած, այստեղ կավելացնեմ մի քիչ աղ եւ արդեն կեփեմ պիլմենիները։ Կթողնեմ այս կողմի վրա, թող եփվի պիլմենին ու այստեղ ինչ ունեմ։ Թավայի մեջ դնում եմ մի կտոր կարագ ու մի քիչ սոխ, մանը կտրատած սոխ։ Ահա, այստեղ կլինի մի քիչ սոխարար եւ այստեղ եփվում է պիլմենիները։ Ահա աղջիկներ ջան, տեսեք, այսպիսի ոսկեգույն գեղեցիկ սոխարար ենք պատրաստում, ինձ մոտ արդեն պատրաստ է, պիլմենիները դեռ եփվում են։ Ահա ես հիմա մի չափաբաժին կպատրաստեմ ձեզ ցույց տալու համար ու հետոնով մենք արդեն կընտրենք։ Ահա սիրելիներս, այլ այսպես։ Ահա սիրելիներս, պիլմենիները եփվեցին։ Պիլմենի վրա լցնում ենք սոխարածը։ Լցրեցի սոխարածը, հիմա մի քիչ սև պղպեղ և լցնելու եմ պիլմենի այս ջրից, ահա, այ այսպես։ Ահա սիրելիներս, ուրեմն պիլմենիները եփեցի, վրան լցրեցի մի քիչ սև պղպեղ, սոխարածը և հիմա վրան կավելացնեմ մածուն, կամ մածուն կամ թթվասեր, դուք որը որ ունեք տանը, ես տանը թթվասեր չունեմ, մածուն եմ լցնում, ինչպես որ դուք սիրում եք, ահա, սա էլ այսպես։ Ահա սիրելիները, սա էլ պիլմենի մատուցելու մի շատ հետաքրքիր և համեղ տարբերակ։ Դե ինչ, այստեղ կասեմ ձեզ առայժը, կհանդիպենք հաջորդ վլոգում, կհանդիպենք նույն տեղում, դուք գիտեք, որ մենք հանդիպում ենք միշտ այ այստեղ նույն տեղում, և մեր հաջորդ վլոգը լինելու է բլինչիկներով շատ համեղ կերակրատեսակ ենք պատրաստելու,
Դե ինչ, հետևեք ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք ոչ մի տեսանյութ։ Սիրելիներս, առայժմ կհանդիպենք, մեր հանդիպման վայրը չի փոխվում, կհանդիպենք նույն տեղում։